Հայաստանը ՀՀԿԿ-ն հիմնադրամի հայրենանվեր նախաձեռնության ընթերցումը Լոռու մարզում իրականացվող մարաթոն դրամահավաքը այս տարի ելավանդույթը չխախտելով կայացավ։ Հայաստան ՀՀԿ-ն հիմնադրամի Լեռնային Ղարաբաղի դրամատակարարման եւ Արևային համակարգի ներդրման ծրագրի իրականացման նպատակին կուղվի այս տարվա ողջ հանգանակությունը։ Լաղարավոտից Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատը մարդաշատեր լոռեցիները շտապում են իրենց մասնակցությունը կարևորել հայրենանվեր նախաձեռնության հարցում։ Լաղարավոտյան հանգանակողներից է նաեւ մարզի ղեկավարը։ Ոչ միայն Լոռին, այլ Լոռի և Ֆրանսիան, որովհետև մենք գրեթե համատեղ ենք համահայկական մարաթոնը անցկացնում, և բոլորից մի քայլ առաջ, անկեղծ ասած, սա յուրաքանչյուր հայի պարտքն է, որ պետք է կատարի իր հայրենիքի, իր երկրի նկատմամբ։ Վերջերս, երբ որ մեծ պատվիրակություն էր մարզից այցելել Արցախ, ես մի բան շատ հասկացա, որ Արցախը ամեն օր օր-օրի զարգանում է, և այդ զարգացվածության մեջ կա յուրաքանչյուրիս ներդրման չափը, և դու ուղղակի լինելով Արցախում հպարտանում ես, ոգևորվում ես, որ նաև քո մասնակցությունը կա Արցախի զարգացման մեջ։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ մենք փորձում ենք էլ ավելի մասնակցությունը մեծացնել, աշխարհագրությունը մեծացնել։ Յուրաքանչյուրը սպարտավոր են գիտակցել, թե որքան կարևոր է մեր ամեն մի լուման Արցախ աշխարհի զարգացման համար։ Այս հարցում միակարծիք են հանգանակողները։ Տարիներ շարունակ մասնակցել ենք այս հայրենավեր գործողությանը, շատ եմ կարևորում, քանի որ ամբողջ հայության համախմբելով կարող ենք ինչ-որ հարցուկի մենք հասնել։ Յուրաքանչյուր քաղաքացի իր ամենափոքր ներդրումով, այստեղ արդեն գումարի չափը ըստ էության կարևոր չի, կարևորը մասնակցությունը եւ ներդրումն է, որպեսզի մենք յուրաքանչյուրս մեր փոքրիկ լուման ունենանք այս մարդասիրական գործում։ Այնքան է կարևորվում, որ ստրատեգիական նշանակություն ունի Ղարաբաղը մեզ համար, եւ մենք պարտավոր ենք միշտ լինել իր կողքին։ Իմ փոքրիկն առաջին անգամ մասնակցում է, եւ ինքն էլ իր ներդրումն ունեցավ։ Իր կյանքում առաջին բարեգործությունն է, որի համար մենք շատ ուրախ ենք, հույսով ենք վերջինը չի լինելու։ Լոռեցիները նախաձեռնությունը համարում են հայրենասիրության կարևոր արժեք։ Լոռու մարզային մարաթոն դրամահավաքի հանձնաժողովի նախագահի խոսքով ամեն տարի ակտիվությունը նկատում են, անցած տարի 13 միլիոն դրամ է հանգանակվել, ակնկալիքներ այս տարի էլ ունեն։ Մենք արդեն այստեղ անցկացնում ենք 16-րդ տարինը։ Աշխարհում միակ տեղն է մարզը, որտեղ դասական ձևով անցկացվում է մարաթոն։ Ղարաբաղում այսօր ուրեմն հողերի ընդամենը մի քանի տոկոսն է, որ ջերվում է, ոռոգվում է, իսկ մնացածը ոչ։ Ու հասկանալի է, դուք հասկացա պատկերացնում եք, որ եթե ոռոգում չկա, ուրեմն բերկատվություն չկա, կամ վատ է բերկատվությունը, ահա այս խնդիրները լուծելու համար ուրեմն նման խնդիր է դրված այս տարի այդ նպատակի համար իրականացել այս միջոցառումը։ Դրամահավաքը կրկին փաստեց այն մասին, որ Լոռիում լավագույն ավանդույթները պահպանվում են ու գնալով զարգանում։ Լոռեցիներն էլ պատրաստ են ձեռք մեկնել հայրենանվեր նախաձեռնությանը յուրաքանչյուրն իր հնարավորության չափով, իսկ գումարները կօգնեն Արցախ աշխարհի բարությանը։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։